Սեփական աչքերով տեսնելու, ժպտալու եւ համոզվելու համար հինուրոր քաղաքի բնակիչները Գյումրի են հրավիրում բոլոր նրանց, ովքեր լսել, բայց չեն համոզվել, որ հումորի մայրաքաղաքը Գյումրին է։ Մշակութային մայրաքաղաքի հարստությունն ու ճարտարապետական արժեքներին ծանոթանալու համար Գյումրի էր եկել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հայտնի Synergy International Systems ընկերության անձնակազմը։ 160 երիտասարդ Գյումրու կենտրոնական հրապարակում բաժանվեցին խմբերի և սկսեցին շրջել քաղաքում ծանոթանալով պատմական քաղաքի գաղտնիքներին։ Synergy International Systems-ը շատ կարևորում է տարածաշրջանային զարգացումը, դրա վառ արտացոլումն է մեր մասնաճյուղերը Ստեփանակերտի գրասենյակում, Գյումրիում, եւ ինչպես որ աշխատատեղերն ենք մենք ստեղծում եւ մեծացնում, այնպես էլ ուզում ենք կորպորատիվ տուրիզմը զարգացնել։ Մեր կարևորագույն նպատակներից է մեր աշխատակիցներին, ինչու՞ չէ նաև մեզ բոլորիս, էլ ավելի տեղեկացնել, էլ ավելի իրազեկ պահել, թե ինչպիսի հրաշք քաղաքներ ունենք։ Առաջին խմբի առաջին կանգառը Գյումրու ժողովրդական ճարտարապետության և կենցաղի թանգարանում էր։ Այստեղ երիտասարդներին հանգամանալիս ներկայացվեց Գյումրու արհեստները, կենցաղավարությունն ու մշակույթը։ Ամեն ինչ ստեղ հիշացնում է Գյումրու, գյումրեցիների ապրելավոճի ու կենցաղի մասին։ Շիրակի մարզի տուրիզմի զարգացման և հետազոտության կենտրոնի կողմից կազմակերպված քաղաքային տուրը Գյումրիում բազմաբովանդակ էր, ընդգրկուն և անակնկալներով լի։ Կազմակերպված խաղ հավելվածի միջոցով զբոսաշրջության մասնակիցների համար անմոռաց դարձավ այցելած ամեն մի անկյունը, նրանցից շատերի համար Գյումրին բացահայտվեց նորովի։ Խաղ հավելված AR quest-ը կոչվում, augmented reality, որի միջոցով նաև օժանդակ միջոց է քաղաքը բացահայտելու։ Այստեղ շրջելիս միգուցե դուք կնկատեք, որ փակցված են որոշ նկարներ, փակցված են որոշ սթիքերներ, որոնց միջոցով եւ այդ ծրագրային հավելվածի միջոցով հեռախոսի աշխատակիցները կարողանալու են բացահայտել Գյումրի։ Ինչ որ նկարեր, որ մեզ հուշեց մեր մանկության տանգոյի հետ կապված ինչ որ դրվակ, ճիշտ է, այս հետ կինոն անգիր գիդեի ու հեշտությամբ գլխի եկա, դա։ Օրինակ եկեղեցիների պատմությունը, հա, որ Անի նմանակն է կառուցվել Գյումրիում, օրինակ որ առաջի օպերայի շենքն է եղել Գյումրիում, որ առաջի պահպաղակի գործարանն է նույնիսկ եղել Գյումրիում, այդ ամբողջը իրականում շատ տպավորիչ էր։ Ինձ ոգեշնչել է, որ անկախ ժամանակի բարդություններին, դժվարություններին, կործանումներին, գյումրեցիները ու Գյումրին միշտ գնացել են դեպի առաջ, զարգացել են։ Synergy International Systems ընկերությունը պարբերաբար իր տարբեր մասնաճյուղերի աշխատակիցներին առաջարկում է շաբաթվա վերջում կազմակերպել յուրօրինակ հանգիստ։ Կազմակերպության անդամները դեմ չէին։ Ինձ թվում է, որ նման միջոցառումները, որոնք ընկերությունները կազմակերպում են, լինի ոչ միայն ինչ-որ տեղ գնալ, հանգստանալ, ուրախանալ, այլև ինչ-որ ճանաչողական լինի, ես կարելի է սկսել Գյումրից և մնացած բոլոր մեր հայկական պատմամշակութային քաղաքները։ Նշենք, որ այս անգամ շրջագայությունը հիմնականում կազմակերպված էր Կումայրի արգելոցի տարածքում։ Կողմնակից լինելով կորպորատիվ հանգստին ու տուրիզմի զարգացմանը, Synergy International Systems ընկերությունը փորձում է այս կերպ Հայաստանում զարգ տալ ներքին տուրիզմի զարգացմանը, որպեսզի հայաստանաբնակները ևս հնարավորություն ունենան ծանոթանալ հայրենի երկրին։ Լուսինե Պողոսյան, Արման Գասպարյան, Օրագից։